Քաղաքականություն, տնտեսություն, պատահարներ, իրադարձություններ Միացյալ Նահանգներից, Հայաստանից և ողջ աշխարից։ Օրվա ամենահրատապ նորությունների լրահոսով եթերում կրկին MGA News-ի թողարկումն է։ Լոս Անջելեսի տաղամարում ձեզ համար աշխատում է Կարինե Կեպենյանը։ Առավել կարևոր իրադարձությունները նախ կարճ տեսաշարով։ Օբաման ճնշում է բանեստում հանրապետականների վրա։ Ջերի Բրաունը վետո է դրել զենքի արգելքի վրա։ Օկլահոմայում անհայտ անձը կրակ է բացել տոնակատարության ժամանակ։ Ադրբեջանցիները խաղաղ բնակիչ են վիրավորել։ Լոռու մարզի ոստիկանները բացահայտել են սպանությունը։ Իսկ այժմ առավել մանրամասն։ Վաշինգտոնում ցուցարարները հավաքվել են երկրի նախագահի նստավայրի հյուսիսային ցանկապատի մոտ։ Նրանց պաստառների վրա գրված է «Հարգանքով վերաբերվեք մեր վետերաններին» և «Օբամա, դու պետք է ամաչես»։ Ցուցարարները կոչ են անում անվստահություն հայտնել երկրի նախագահին։ Նրանք նշել են, որ բյուջետային ճգնաժամի պատճառով դադարեցվել են վճարումները զոհված զինծառայողների ընտանիքներին, ինչպես նաև արգելվել է մուտքը զոհված հերոսների հուշարձաններին։ Ոստիկանությունները ներկայում փորձում է ցուցարարներին ետ մղել սպիտակ տան ցանկապատից։ Ցուցարարները նաև երթ են արել դեպի Կապիտոլիում, պահանջելով կոնգրես անդամների հրաժարականը։ Հանրահավաքին ելույթ են ունեցել հանրապետական Սերա Փեյլենը և այլ արմատական հանրապետականներ։ Կալիֆոռնիայի նահանգապետ Ջերի Բրաունը վետո է դրել օրինագծի վրա, որով արգելվում է նահանգում կիսաավտոմատ զենքի տեսակների մեծ մասի վաճառքը։ Դեմոկրատ նահանգապետը հայտարարել է, որ չի հավատում, թե կիսաավտոմատ զենքի վաճառքը հարված կհասցնի հանցագործությանը կամ այնքան բարելավի քաղաքացիների անվտանգության հետ կապված իրավիճակը, որպեսզի արդարացվի զենքի սեփականատերերի իրավունքների ոտնահարումը։ Բրաունը, ով նահանգապետի պաշտոնում փոխարինել է Արնոլդ Շվարցնեգերին, նշել է, թե զենք ունենալը երաշխավորվում է ԱՄՆ սահմանադրությամբ։ Միաժամանակ նա արգելք է դրել որսի ժամանակ կապարի փամփուշների վրա, պատճառաբանելով, թե կապարը վտանգավոր է բնապահպանական տեսանկյունից։ Վաշինգտոնի ոստիկանությունը անցած հանգստյան օրերին քաղաքի կենտրոնական փողոցները մարմնավաճառներից ազատելու գործողություն է իրականացրել, որի ընթացքում ձերբակալվել է 60 մարդ։ ԱՄՆ մայրաքաղաքի ոստիկանության ներկայացուցիչի խոսքով ձերբակալվել են ինչպես սիրո քրմուհիները, այնպես էլ նրանց հովանավորները։ Խոսքը ոչ միայն փողոցային մարմնավաճառների, այլև նրանց այն գործընկերների մասին է, ովքեր կանչով աշխատում էին տեղական հյուրանոցներում կամ իրենց ծառայությունները մատուցում համացանցի միջոցով։ Գործողությունը իրականացվել է Վաշինգտոնի հյուսիսարևելյան շրջանում։ Ուշագրավ է, որ ԱՄՆ-ի մայրաքաղաքի բնակիչները իրենք են օգնություն ցուցաբերել ոստիկանությանը։ Մի շարք դեպքերում կամավոր օգնականներից օժանդակ տեղեկությունները ստացվել են 911 ծառայության միջոցով։ Օբաման ճնշում է բանեցնում հանրապետականների վրա։ Գիտենք տեսանյութը։ Good morning. Over the past few days, I've met with Republicans and Democrats from both houses of Congress in an effort to reopen your government and remove the dangers of default from our economy. ԱՄՆ նախագահ Բարակ Օբաման ճնշում է գործադրում հանրապետական կուսակցության վրա ԱՄՆ պետական պարտքի վերին շեմը ավելի բարձրացնելու համար, քան առաջարկում են հանրապետականները։ Նախագահ Օբաման ամեն շաբաթյա իր ուղերձում նշել է, թե վերին շեմը ավելի երկար ժամանակով բարձրացնելու իր ցանկությունը ԱՄՆ տնտեսությունը նախատոնական առևտրային ժամանակաշրջանի միջով անցկացնելու նպատակով։ Հանրապետականները իրենց հերթին ցանկանում են, որ ԱՄՆ-ի սպիտակ տունը ստանձնի պետական պարտքի կրճատման շուրջ բանակցությունների շրջանակի ընդլայնման պարտավորությունը։ Խելամիտ չի լինի հետևել վերին շեմը ընդամենը մի քանի ամսով բարձրացնելու մասին որոշ անձանց առաջարկությանը և տոնական գնումների ժամանակաշրջանի մեջտեղում խաղալ միջազգային ֆինանսական պարտավորությունների չկատարման ռիսկի հետ, նշել է նախագահ Օբաման։ Ուղերձի նախորդին Օբաման հանդիպում է ունեցել ԱՄՆ սենատի հանրապետականների հետ և հեռախոսազրույց ունեցել ներկայացուցիչների պալատի խոսնակ Ջան Բեյների հետ, համաձայնեցնելու համար բանակցություններում երկու կողմերի միջև զբաղեցրած ներկայիս դիրքերը։ ԱՄՆ-ի սպիտակ տան մամուլի քարտուղար Ջեյ Քարնիի խոսքով երկու կողմերը համաձայնության են եկել միայն բոլոր կողմերի մասնակցության բանակցությունները շարունակելու շուրջ։ Քարնին նշել է, թե իր կարծիքով հանրապետականները ըմբռնում են պետական պարտքի չվճարման վտանգը հեռացնելու անհրաժեշտությունը։ There's so much America has going for it in this new century. And as always, this country works better when we work together. Thank you. And have a great weekend. Ու
Ոչ մեծ ինքնաթիռը վթարի է ենթարկվել Վիրջինիա նահանգում, զոհվել է 4 մարդ։ Սեսնա 340 ինքնաթիռը տեղի օդանավակայանի ռադարների էկրանից անհետացել էր դեռ 5-7-ի։ Ինքնաթիռը հաջողվել էր գտնել շնորի մոտակայքով անցնող մասնավոր ինքնաթիռի։ Աղետի ենթարկված օդանավը գտնվել է մեծ մռայլ ճահճում։ Փրկարարները միայն նախորեին էին կարողացել հասնել աղետի վայր, սակայն այլևս որևէ մեկին փրկել հնարավոր չի եղել։ Ինքնաթիռը ղեկավարել էր փորձառու օդաչով, 30 տարվա փորձառություն է ունեցել։ Բոլոր զոհերի ինքնությունը հայտնի է, սակայն չի հաղորդվում նախքան հարազատներին տեղյակ պահելը։ Դիակները դուրս բերելու համար հատուկ տեխնիկա է բերվել վթարի վայր։ Քաղավիացիայի դաշնային վարչության ներկայացուցիչները հետաքննում են վթարի պատճառները։ Թեթև շարժիչային ինքնաթիռի դուռը պոկվել է եւ ընկել Կալիֆոռնիա նահանգի Մոնտրեյ քաղաքի հյուրանոցի տանիքի վրա 300 մետր բարձրությունից։ Թռիչքի ժամանակ օդաչուն տարօրինակ աղմուկ է լսել, սակայն միայն վայրեջ կատարելուց հետո է հայտնաբերել, որ իր դուռը պոկվել է։ Հատկանշական է, որ հյուրանոցի աշխատակիցներն ու այցելուները միանգամից չեն նկատել դուռը։ Էլ Քասլ հյուրանոցի մենեջերի խոսքով ոչ ոք չի լսել, թե ինչպես է 34 կիլոգրամանոց դուռը ընկել տանիքին։ Աշխատակիցներից մեկը միայն 2 օր հետո է հայտնաբերել այն։ Միջադեպի հետաքննությամբ զբաղվում է ԱՄՆ դաշնային ավիացիոն վարչությունը։ Երկաթուղային վթար Վիրջինիայում, դիտենք տեսանյութը։ Արևմտյան Վիրջինիա երկաթուղային անցումներից մեկում մարդատար գնացքը բախվել է փայտանյութ տեղափոխող բեռնատարին։ Վթարի հետևանքով մեկ մարդ զոհվել է, ավելի քան 60-ը տարատեսակ վնասվածքներ են ստացել։ Տեղի փրկարար ծառայության ղեկավար Ջիմ Ուայսի խոսքով միջադեպը տեղի ունեցել ուրբաթ երեկոյան Փոքահենտը շրջանում, Չարլստոնից 160 մղոն հեռավորության վրա։ Գնացքը զբոսաշրջիկներին էքսկուրսիայի էր տեղափոխում։ Փրկարար ծառայության տվյալներով գնացքում 63 ուղևոր է եղել եւ անձնակազմի 4 անդամներ։ Ընդհանուր առմամբ մարմնական տարբեր աստիճանի վնասվածքներ են ստացել 66 մարդ, որոնցից 21 մարդու շտապ հոսպիտալացման անհրաժեշտություն է եղել, եւս 45 մարդ թեթև վնասվածներով հիվանդանոցը հասցվել ավտոբուսով։ Տուժած ուղևորներից 6-ի վիճակը ծայրահեղ ծանր է։ Բախման հետևանքով գնացքի վագոններից 2-ը ուժգին հարվածից դուրս են եկել գծերից։ Randolph County Sheriff Mark Brady խոսքով զոհվածը բեռնատարի վարորդն է, ում ինքնությունը այս պահի դրությամբ դեռ պարզված չէ։ Տուժածները ներկայումս գտնվում են վթարի վայրից մի քանի մղոն հեռավորության վրա գտնվող Elkins քաղաքի հիվանդանոցում։ Ոստիկանությունը առայժմ չի հայտնել վթարի պատճառը, ընդանում է հետաքննություն։ Սիրելի հեռուստադիտողներ, դուք ինքներդ էլ կարող եք դառնալ AMG News-ի թղթակից եւ մեզ ուղարկել ձեր նկարահանած արտակարգ պատահարների տեսագրությունները կամ լուսանկարները։ Լավագույնները կցուցադրվեն մեր եթերում։ Վրայերթի ենթարկված Գլենդելսի 75-ամյա հայուհու վիճակը մի փոքր բարելավվել է, թեև Լելե Իսախանյանը դեռևս ծայրահեղ ծանր վիճակում է, այժմ նա կարող է առանց սարքերի շնչել եւ մի փոքր արձագանքում է բժշկին։ Նա առողջանալու հնարավորություններ ունի։ Գլենդելի ոստիկանությունը շարունակում է որոնել տիկնոջը վրայերթի ենթարկած ավտոմեքենայի վարորդին։ Հիշեցնենք, որ այս միջադեպի հենց հաջորդ օրը քաղաքի եւս 2 տարեց հայուհի բնակչուհիներ վրայերթի զոհ էին դարձել հետիոտնի անցումի վրա։ 74-ամյա Սրբուհի Կարապետյանը կոմայի մեջ է, 69-ամյա Բեգզատ Շաբազյանը գլխի լուրջ վնասվածք է ստացել։ Ոստիկանությունը հետաքննություն է սկսել Հոլիվուդում հնչած կրակոցների կապակցությամբ, որոնց հետևանքով ռեստորանի մոտ հրազենային վնասվածքներ են ստացել 2 տղամարդիկ։ Լոս Անջելեսի ոստիկանական վարչության տվյալներով կրակոցները հնչել են Կիրակի գիշերը ժամը 4:20-ի սահմաններում 7181 West Sunset Boulevard հասցեում գտնվող Bossa Nova ռեստորանի մոտ։ Ականատեսների վկայությամբ տղամարդկանց միջև վեճ է ցակել եւ նրանցից մեկը հանել է ատրճանակը։ Երկու վիրավորներին տեղափոխել են հիվանդանոց, բժիշկների խոսքով նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Sunset Boulevard-ը միջադեպից հետո մի քանի ժամով փակ է եղել, մինչ քննիչները փորձակնություն են անցկացրել։ Long Beach-ի ոստիկանությունը ձերբակալել է մի տղամարդու, ով դանակահարել եւ սպանել է իր 53-ամյա զոհքանչին, ով նաեւ երեխաների ուսուցչուհին էր։ 50-ամյա Ստիվեն Բրաունը տեղափոխվել է բանտ, նրա համար 1 միլիոն գրավ է նշանակվել։ Ոստիկանության տվյալներով նախորդին ցերեկը Բրաունը Հանթինգտոն ակադեմիայի մոտ մոտեցել է Քելի Թեյլերին, երբ երեխաները խաղում էին այգում։ Բրաունը դանակով հարվածներ է հասցրել կնոջ պարանոցին եւ փախուստի դիմել։ Ոստիկանությունը ձերբակալել է հանցագործ
գործին, սակայն առայժմ սպանության դրդապատճառները հայտնի չեն։ Նշվում է միայն, որ Քելի Թեյլորը եւ Սթիվեն Բրաունը ընտանեկան խնդիրներ ունեին։ Կինը փեսայի ձեռքից վերցրել էր երեխաների խնամակալությունը։ Ոստիկանությունը հետաքննություն է սկսել դեպքի հանգամանքները պարզելու նպատակով։ Օկլահոմայում անհայտ անձը կրակ է բացել տոնակատարության ժամանակ։ Գիտենք տեսանյութը։ Օկլահոմայում անհայտ անձը կրակ է բացել հմանքների համայնքի կողմից Լաոսյան նոր տարու տոնակատարության ժամանակ։ Առնվազն 5 մարդ հրազենային վնասվածքներ են ստացել եւ ծանր վիճակում տեղափոխվել են հիվանդանոց։ Դեպքը տեղի ունեցել Թալսայի Green Country մշակութային կենտրոնում, որտեղ դեպքի պահին 500 մարդ էր հավաքվել։ Ոստիկանությունը ձերբակալել է ենթադրյալ կրակողներին, նրանց ինքնությունը չի հաղորդվում։ Հանցագործները անկանոն կրակ են բացել։ Վիրավորներից մեկը գտնվում է ծայրահեղ ծանր վիճակում, մյուսի ոտքը անդամահատել են։ Դեպքից քիչ անց ոստիկանական ուղղաթիռը հայտնաբերել է մեծ արագությամբ հեռացող մեքենան, որում ազգությամբ հման երկու անձինք են եղել։ Նրանց մոտից հրազեն են արգրավել, միջադեպի հանգամանքները պարզվում են, ընդհանում է հետաքննություն։ Նշենք, որ հմանքները ասիական ժողովուրդ են, որոնք ավանդաբար ապրում են Չինաստանի հարավում, Վիետնամում, Լաոսում եւ Թայլանդում։ Ամնում ապրում է մոտ 220,000 հմանք։ Մնացեք մեր եթերում եւ ծանոթացեք հայաստանյան եւ միջազգային նորություններին։ Կհանդիպենք վարկյաններ անց գովազդային դատարից հետո։ Universal Plus Insurance ավտոմեքենաների ապահովագրական ընկերությունը քաչ ծանոթ է հայկական շուկային, որին սպասարկում է ավելի քան 10 տարի։ Մատակարարում է լավագույն ապահովագրություն ամեն տեսակի վարորդների համար եւ իհարկե մաչելի արժեքներով։ Ապահովագրություններ կարող է գնել նաեւ հեռախոսով։ DUI-ները, թիկետները, ակսիդենտները խնդիրներ չեն։ Անվճար SR22 Home and Auto Discount։ Սպասարկումը հայերեն։ Մանրամասների համար զանգահարել 818-913-8158։ Gentle Touch Home Healthcare հաստատությունը իր ծառայություններն առաջարկում բոլոր կարիքավոր անձանց, այցելելով տուն։ Դիմելով մեզ կստանաք հետևյալ ծառայությունները. մասնագիտացված բուժկույրերի թերապիա, մեջքից վերև մարմնի թերապիա, ընդհանուր թերապիա, օգնել քայլելու, լողանալու, հարկեղած դեպքում նաև սափրելու և եղունգները մշակելու, տնային օգնություն, սոտ ծառայություն, լեզվի խոսակցական թերապիա, անհրաժեշտության դեպքում զանգահարել պաստարի հեռախոսահամարով։ Green Cars Autocentron առաջարկում է նոր եւ օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։ Չորսաուր Սաութ Սենտրալ Ավենյու, Գլենդել, Կալիֆոռնիա, Սենտրալ եւ Էլք փողոցների հարևանությամբ։ Հեռախոս 818-543-0063։ Dream Cars, երազանքի ավտոմեքենաներ։ Հիվանդանոցից դուրս գրված հիվանդը առավել ուշադրության և խնամքի կարիք ունի։ Windsor Gardens Healthcare Center of the Valley հաստատությունը առաջարկում է իր ծառայությունները՝ ֆիզիկական, աշխատանքային վնասվածքների թերապիա, շնչառական բարդություններ, խոսելու դժվարության թերապիա։ Այստեղ կատարում են նաև ետվիրահատական խնամք, գոյացած վերքերի բուժում, ուղեղի կաթվացի հետևանքների կանխարգելում, խնամք, շաքարախտի և այլ հիվանդությունների դեպքում։ Մեր հաստատությունում հիվանդը կզգա իրեն ինչպես իր սեփական տանը՝ բժշկի և հոգատար քույրերի հսկողության ներքո։ Սնունդը տրվում է ըստ պահանջի։ Ունենք մարմնամարզության և խաղերի ժամեր, թատրոն, կինո, հոգևոր սնունդ։ Եթե անհրաժեշտություն ունեք բացակայելու քաղաքից և տանը հիվանդ ունեք, համեցեք և ձեր հարազատի խնամքը հանձնեք մեզ։ Մենք շատ մոտ ենք ձեր բնակավայրին։ Տավուշի մարզում հակառակորդի կրակոցից քաղաքացիական բնակիչ է վիրավորվել։ Այդ մասին հայտնել է Հայաստանի պաշտպանության նախարարի մամուլի քարտուղար Արծրուն Հովանիսյանը։ Հոկտեմբերի 12-ին կեսօրին մոտ հակառակորդը կրակ է բացել ներքին Կարմիր աղբյուրի խաղաղ բնակիչների ուղությամբ, որոնք աշխատելիս են եղել հանդերում։ ՈՒԱԶ Մագնիշի մեքենայի ուղությամբ կրակի արդյունքում կրծքավանդակի ձախ կողմի հետին մասից վիրավորվել է Նավուր գյուղի բնակիչ Հայկ Ստեփանի Քոսակյանը։ Պաշտպանության նախարարության մամուլի խոսակցությունը
Մարզանյակի խոսքով նա այժմ գտնվում է Բերթի քաղաքային հիվանդանոցում։ Վիճակը միջին ծանրության է։ Նշենք, որ ադրբեջանական լրատվամիջոցները տեղեկություն են տարածել, թե հայկական կողմն էլ ռմբակոծել է ադրբեջանի Թովուզի շրջանի Յուխարը Օյսուզլեր գյուղի տներից մեկը, որը ամբողջությամբ փլվել է։ Այդ գյուղը գտնվում է ներքին Կարմիր աղբյուրի սահմանին։ Լորո մարզի ոստիկանները բացահայտել են նախորդին կատարված սպանությունը հոկտեմբերի 12-ին Վանաձորի երկաթուղայինների այգու և թիվ 3-րդ գիշերօթիկ դպրոցի հարևանությամբ վիճաբանություն էր եղել, որը ավարտվել էր սպանությամբ։ Օպերատիվ քննչական խումբը տեղում պարզել էր, որ մահացածը Երևան քաղաքի բնակիչ 15-ամյա Դավիթ Հովակիմյանն է, ով մինչև 17 տարեկանների ձեռքի գնդակի մրցումներին մասնակցելու համար Աչափնյակ վարչական շրջանի թիմի հետ գտնվում էր Վանաձորում։ Ոստիկանների ձեռնարկած միջոցառումների արդյունքում սպանություն կատարելու կասկածանքով բերման է ենթարկվել Վանաձորի բնակիչ քուրդ մակամբամբ 22-ամյա Կարեն Յունգորցևը։ Վկաները հայտնել են, որ հենց նա է դանակարել 15-ամյա տղային։ Գունգորցևը նախկինում դատապարտված է եղել բանակում կատարած հանցագործության համար։ Քրգոցի շրջանակներում Կարեն Գունգորցևը ձերբակալվել է և տեղափոխվել է ձերբակալվածների պահման վայր։ Հայաստանի վերաքննիչ քրեական դատարանից այսօր համաներմամբ ազատ է արձակվել քաղ բանտարկյալ հակ ակտիվիստ Տիգրան Առաքելյանը։ Դատավոր Եվա Դարփինյանը կարդացել է դատավճիռը, որով Տիգրան Առաքելյանը մի կետով ճանաչվել է անմեղ և հարթարացվել, իսկ մյուս երկու կետերով դատապարտվել 3 տարվա ազատազրկման և համաներումով դատանի դահլիճից ազատ է արձակվել։ Դրսում Տիգրան Առաքելյանին և մյուս դատապարտյալներին դիմավորել են կոնգրեսի անդամները և մի քանի տասնյակ համակիրներ։ Ոչինչ չի փոխվել, մենք շարունակելու ենք մեր պայքարը, դատարանի Բաքու լրագրողներին ասաց Տիգրան Առաքելյանը։ Հիշեցնենք, որ առաջին ասիանի դատարանի որոշմամբ Տիգրան Առաքելյանը դատապարտվել էր 6 տարվա ազատազրկման, Արտակ Կարապետյանը 3, Սարգիս Գևորքյանը և Դավիթ Քիրամիջյանը 2-ական տարվա ազատազրկման։ Մյուս 3 ակտիվիստների նկատմամբ պայմանական վճիռ է կայացվել և նրանք շարունակեն մնալ ազատության մեջ։ Բացահայտվում է 22 տարվա վաղեմության սպանությունը։ Դիտենք տեսանյութը։ Նյու Յորքի ոստիկանությունը ձերբակալել է տղամարդու, որին կասկածում են 1991 թվականին երեխայի բռնաբարության և սպանության մեջ։ 4-ամյա աղջկա մարմինը հայտնաբերվել էր Մանհեթենի անտառային գոտում։ Այդ գործը հաջողվել էր բացահայտել այն բանից հետո, երբ ոստիկանությունը նոր տեղեկություն է ստացել քաղաքացիներից մեկից։ Հնարավոր վկաների ցուցմունքների և DNA քննությունների շնորհիվ հաջողվել է գտնել սպանվածի քրոջը և մորը, հետո նաև կասկածյալին, որը պարզվում է աղջկա զարմիկն է։ 52-ամյա Կանրադո Խուարեսը խոստովանել է իր արարքը։ Նա պատմել է, որ 1991-ին 4-ամյա անխելիկը Կաստիոն ապրել է Քուինսում իր ընտանիքի հետ, քանի որ աղջկա մայրը բաժանվում էր ամուսնուց։ Խուարեսը բռնաբարել է բարեկամուհուն և խեղդել, իսկ հետո օգնության կանչել քրոջը Բալվենը Խուարես Ռամիրեսին, որը առաջարկել է ազատվել սպանված մարմնից բերելով շարժական սառնարան, որի մեջ թաքցրել են անխելիկային։ Հետո քույր և եղբայր դիակը թողել են Հադզենի այգում։ Խուարես Ռամիրեսը արդեն ողջ չէ։ 22 տարի անխելիկայի մարմինը մնացել էր չճանաչված։ Նա ստացել է հույսի երեխա անվանումը։ Երեխայի ծնողները չեն հայտնել նրա անհետանալու մասին։ Նրան թաղել են 2 տարի անց ոստիկանների միջոցով։ 2006-ին մարմինը արտաշիրմել են DNA նմուշները ստանալու համար, իսկ 5 տարի անց հաջողվել է ստանալ մահացած երեխայի գենետիկ պատկերը։ Կոնրադո Խուարեսին առայժմ պաշտոնապես մեղադրանք չի ներկայացվել։ Դիտենք տեսանյութը։ Սիրիայի մայրաքաղաք Դամասկոսի Տար Ասալամ դպրոցի մերձակայքում նախորդին առավոտյան հրասանդ է ընկել, որի հետևանքով հայ է զոհվել։ Զոհվածը Դամասկոսի բնակիչ Նշան Մելիքյանն է։ Հրասանդի բեկորը ընկել է նրան պատկանող ակնոցի խանութի վրա, ռումբը ընկել է Աբու Ռումանե շրջանի ֆրանսիական դպրոցի դիմաց։ Ռումբի ընկնելու պահին Նշան Մելիքյանը գտնվում էր իր խանութի առջև, նշել են վկաները։ Նշան Մելիքյանի ուղղակավորության արարողությունը տեղի ունեցել հոկտեմբերի 13-ին Դամասկոսի Սուրբ Սարգիս եկեղեցուց Կարմիր խաչի կազմակերպության մամուլի քարտուղար Էվան Վատսոնը Ժնևից հայտարարել է, որ Սիրիայի հյուսիս արևմուտքում գտնվող Իդլեբի շրջանում Կարմիր խաչի 6 և Սիրիայի Կարմիր մահիկի կոմիտեի 1 աշխատակից է առևանգվել։ Առևանգումը տեղի ունեցել Սարմին Սարաքեբ ճանապարհին։ Գրոհայինները կրակ են բացել մեքենաների ուղղությամբ։
Ավստրալիայում անտառային հրդեհները հասել են երկրի խոշորագույն Սիդնեյ քաղաք, մասնավորապես արևմտյան ծայրամասին, որտեղ տեղակայված են սպորտային շատ օբյեկտներ, կառուցված 2000 թվականի Օլիմպիադայի համար։ Այս սպորտային բազայում նախատեսվում էր անցկացնել թեթև ատլետիկայի մրցումներ, սակայն կրակի տարածման պատճառով այն հետաձգվել է։ Տեղանքից տարհանվել է ավելի քան 1500 մարդ, 3 բնակիչ հոսպիտալացվել է շմոլ գազից թունավորվելու հետևանքով։ Բացի այդ, Սիդնեյի բնակելի թաղամասերից մեկում այրվել է 4 խոտ, ինչի հետևանքով հրդեհվել է ավտոկայանատեղին, ամբողջությամբ այրվել է 43 ավտոմեքենա, վնասվել են տասնյակ մեքենաներ։ Ամենաուժեղ հրդեհները գրանցվել են Սիդնեյից 200 կիլոմետր հյուսիս Պորտ Սթիվենս քաղաքի մոտ։ Հրշեջները փորձում են կրակը հանգցնել օդից, որպեսզի այն չտարածվի բնակելի թաղամասերի վրա։ Անկարգություններ Մոսկվայում կովկասիների պատճառով, դիտենք մանրամասները։ Մոսկվայում սկիզբ առած անկարգությունների արդյունքում իրավապահների կողմից ձերբակալվել են ավելի քան 400 քաղաքացիներ։ Ողոքի պատճառը 3 օր առաջ տեղի ունեցած 25-ամյա Եգոր Շերբակովի սպանությունն է։ Վերջինս վիճաբանության մեջ էր մտել իր ընկերուհուն նեղացնող անծանոթի հետ, որն էր դանակահարել Շերբակովին։ Աղջկա խոսքերի համաձայն իրենց վրա հարձակվողը Կովկասու արտաքինով մեկն է եղել, ով զբաղվել է շաուրմայի վաճառքով։ Նրա այս վկայությունը հիմք է տվել արևմտյան Բիրյուլևը շրջանի բնակիչներին դուրս գալ փողոց և հաշվեհարդար տեսնել ներգաղթյալների հետ։ Նրանք հարձակվել են Մոսկվայի հիշատակված շրջանում տեղակայված Բիրյուզա առևտրի կենտրոնի և դրանից ոչ հեռու շուկայում աշխատող Կովկասիների վրա։ 5 հոգի հոսպիտալացվել են։ Արևմտյան Բիրլուևը շրջանում հիմնականում փողոց են դուրս եկել ռուս ազգայնականները եւ ֆուտբոլային երկրպագուներ։ Բոլոր ներգաղթյալներին Ռուսաստանից դուրս վռնդելուց բացի նրանք պահանջում են նաեւ խստացնել օրենսդրությունը։ Փորձագետների կարծիքով Ռուսաստանում սկիզբ առած այլատյացության նորալիքը լուրջ վտանգ է պարունակում այդ երկրում աշխատող այլ պետությունների քաղաքացիների համար։ Ոստիկանությունը տեղեկացրել է կասկածյալների հայտնաբերման եւ ձերբակալման գործընթացը ի մասին։ Համացանցում են հայտնվել կադրեր, որտեղ երևում է Շերբակովին սպանող անձնավորությունը և վիճաբանության պահը։ Արժույթի միջազգային հիմնադրամի ղեկավար Քրիստին Լագարդը նախազգուշացրել է, որ ամնում դեֆոլտը աշխարհը կարող է մղել ռեցեսիայի։ Ինչպես հայտնել է Լագարդը, դեֆոլտը ամնում կարող է հանգեցնել ողջ աշխարհում մասշտաբային խափանման։ ԱՄՆ ֆինանսների նախարարությունը 5 շաբթի կսկսի ֆինանսական միջոցների սղություն զգալ, եթե մինչ այդ չբարձրացվի պետպարտքի վերին թույլատրելի շեմը։ Շաբաթօրը դեմոկրատները և հանրապետականները սենատում մի քանի շաբաթվա մեջ առաջին անգամ ուղիղ բանակցություններ են անցկացրել, սակայն դեռևս որևէ լուրջ առաջընթացի նշաններ չեն երևում։ Լագարդը ԱՄՆ-ին կոչ արել անհրաժեշտ միջոցառումներ ընդունել մինչև 5 շաբթի։ Չիկագոյի հայտնի մարաթոնը 36-րդ անգամ հավաքել է վազքի սիրահարների ամբողջ աշխարից։ Այս տարի դրան մասնակցել են 45,000 թեթևատլետներ։ Չիկագոյի մարաթոնը ամենազանգվածայինն է, սակայն դրանով հանդերձ այն գրավիչ է նաև պրոֆեսիոնալների համար, հաշվի առնելով այն հանգամանքը, որ հովանավորները գումար չեն խնայում լուրջ մրցանակների համար։ Չիկագոյի մարաթոնին կարող է մասնակցել մինչև 45,000 մասնակից, ու այդ տեղերը դեռ փետրվարից լրացել էին։ Մարաթոնին մասնակցելու գլխավոր պայմանը 42 կիլոմետր 195 մետր 65 ժամում հաղթահարելն է։ Ընդ որում սահմանափակված չէ պրոֆեսիոնալ մասնակիցների, ինչպես նաև բարեգործական կազմակերպությունների ներկայացուցիչների թիվը։ Վերջին տարիներին մարաթոնի ժամանակ նրանք վաստակում են ավելի քան 10 միլիոն դոլար։ Չիկագոյի մարաթոնը անցկացվում է քաղաքի փողոցներով, ինչպես նաև Միչիգան լճի ափամերձ տարածքներով։ Հնդկաստանում հրմշտոցից 115 մարդ է զոհվել, դիտենք տեսանյութը։ Հնդկաստանում առնվազն 115 մարդ զոհվել է Մադյա Պրադեշ նահանգում գտնվող հինդու տաճարներից մեկի մոտակայքում գտնվող կամուրջի վրա առաջացած խուճապի և հրմշտոցի պատճառով։ Միջադեպի հետևանքով մարմնական վնասվածքներ են ստացել 100-ից ավելի մարդ։ Մահացածներից 17-ը երեխաներ են, 31-ը կանայք, 41-ը տղամարդիկ։ Մի քանի 100,000 մարդ հավաքվել է Ռատանգրա քաղաքի մոտակայքում գտնվող Մանդուլա տաճարի մոտ, որպեսզի տոնեն Դուրֆա Փուջա տոնը, նվիրված Դուրգա Աստվածուհուն։
Մարդկանց խումբը փորձել է շրջանցել ուխտավորների հերթը։ Մարդկանց միջև հրմշտոցը սկսվել է այն բանից հետո, երբ ինչ-որ մեկը բղավել է, թե տաճարի դիմացով հոսող Սին գետի վրայի կամուրջը փլվում է։ Կամուրջի վրա այդ պահին եղել է 25,000 մարդ, ընդ որում մոտ 50-ը զոհվել է հենց բուն հրմշտոցի մեջ, իսկ մնացածը խեղդվել են խուճապահար նետվելով ջուրը։ Դուժել են նաև տեղում գտնվող 6 ոստիկաններ, որոնց գազազած ամբոխը մեղադրել է ողբերգությունը կանխել չկարողանալու մեջ և սկսել են նրանց վրա քարեր նետել։ Հնդկաստանի ոստիկանությունը զգուշացրել է, որ զոհվածների թիվը կարող է ավելանալ։ Այդուհանդերձ տոնակատարությունները շարունակվելու են։ Դրանք ըստ ավանդույթի տևում են ուղիղ 4 օր։ Նման ողբերգություն Հնդկաստանում առաջին անգամ չէ, հաճախ կրոնական արարողությունները նման ավարտ են ունենում։ Իսկ այժմ ձեզ ներկայացնենք տպագիր մամուլի առավել ուշագրավ հրապարակումները։ The USA Today-ը գրում է, թե ամերիկյան ֆուտբոլի Kansas City Chiefs ակումբի երկրպագուները աղմուկի համաշխարային ռեկորդ են սահմանել։ Oakland Rangers-ի հետ խաղի ժամանակ աղմուկի ուժգնությունը հասել է 137.5 դեցիբելի։ Համեմատության համար նշենք, որ նման ուժգնությամբ ձայն արձակում է ռեակտիվ ինքնաթիռը։ Oakland-ի խաղացողները խաղից հետո ասում էին, որ չէին կարողանում լսել միմյանց։ Նրանք 11 անգամ դուգանվել են սխալ մեկնարկի և ուշացումների համար, որը կապված է այն բանի հետ, որ ֆուտբոլիստները չէին կարողանում շփվել միմյանց հետ։ The New York Times-ի փոխանցմամբ Գերագույն դատարանը չեղյալ է հայտարարել Նյու Յորք նահանգի իշխանությունների կողմից հասարակական այգիներում և լողափերում ծխելու արգելքը։ Արգելքը վերաբերում էր 179 այգիների, լողափերի, սպորտային հարթակների և մի քանի տեսարժան վայրերի։ Դատարանը վճռել է, որ նահանգի իշխանությունները լիազորություններ չեն ունեցել սահմանել այդ արգելքը։ Հարկ է նշել, որ Նյու Յորք քաղաքում այգիներում և լողափերում ծխելը նախկինի պես արգելված է։ Համապատասխան օրենքը ուժի մեջ է մտել 2011 թվականին։ Հասարակական վայրերում ծխախոտ վառելը ամերիկյան մեգապոլիսում արգելված է ավելի քան 10 տարի։ Վիճակագրության համաձայն Նյու Յորքում մեծահասակ ծխողների թիվը կրճատվել է շուրջ 1/3-ով։ Արգելքի նախաձեռնողը քաղաքապետ Մայքլ Բլումբերգն է։ Լեմոնդը հայտնում է, թե Սան Կլեմենտե առողջապահության Innovation հասարակական կենտրոնի գիտնականները պարզել են, որ ժամանակակից ամերիկացի դեռահասների 9%-ը կյանքի ընթացքում գոնե 1 անգամ իրագործել է սեռական բռնություն։ Դեռահասների մեծ մասի մոտ 40%-ի առաջին նման փորձը տեղի ունեցել արդեն 16 տարեկանում։ Ավելի վաղ տարիքում 15 տարեկան եւ ավելի փոքր բռնության հանդեպ առավել հակվածություն են ցուցաբերել տղաները։ 18-ից 19 տարեկանում գենդերային գործոնը գործնականում դադարել է դեր խաղալ։ Բռնություն գործադրած տղաների եւ աղջիկների միջև հարաբերակցությունը համապատասխանաբար կազմում է 52% և 48%։ Ընդ որում աղջիկները ավելի շատ հակված են եղել բռնություն գործադրել տարիքով իրենցից մեծ զոհերի հանդեպ, այն դեպքում, երբ տղաները ընտրել են ավելի փոքրերին։ Հարցմանը մասնակցել են 14-ից 21 տարեկան 1058 դեռահասներ։ Այսօր այսքանն էինք նախատեսել, կհանդիպենք վաղը մեր սովորական ժամին։